Զինվորականների հետ երբ որ զրուցում ենք, ասում են, որ այդ ծանր իրավիճակի, այդ կատաստրոֆիկ իրավիճակի պատճառը եւ մեծագույն հանցագործություն են համարում նաեւ այն հանգամանքը, որ զորամասերը գործող կառույցները մասնատվել են։ Զորամասում 4-5 մարտակներ կան եւ բոլորին տարբեր ուղություններով են ուղարկել։ Դուք նկատել եք նման բան եւ եթե այո, հա, հիմա նշում եք, նպատակը ո՞րն է եղել այդ մասնատման։ Մասնատման նպատակը չգիտեմ։ Ես դրա նպատակը չգիտեմ, բայց երբ ես հոկտեմբերի 16-ին էր, դե ես փորձում էի ինֆորմացիա հավաքել երեխաներից կամ փորձում էի գնալ առաջնագից, հետո պատահական զանգարեցի, մեզ գիտեի Պետրոսյան Արմենի ծորի նաչալնիկ շտաբի հեռախոսը, համարը կապնվեցի ամսի 17-18-ն էր, կամ 20-ը, լավ, սենց համարենք 20-ը։ Գիտեք, հանդիպել եմ իր հետ, ինքը հասկերանում էր, գնացել հանդիպել եմ, ասում բա տեղյակ ես, ասում է տեղյակ չեմ, որովհետև մասնատել են ամբողջ պորկը, տարբեր ուղություններով, տարբեր զորամասերի են տրված իրարից շատ հեռու, կապ չունենք, ձերքի հեռախոս ենք, կապ պահպանում, եթե հաջողում է ծանոթ, գիտեմ, աֆիցերներով, այս իրավիճակներ։ Պատկերացնում եք, ոչ մի նորմալ կառավարում, ասում եմ, ես կառավարում չեմ կարող իրականացնել ծորի բանը, որովհետև ես չգիտեմ որտեղ են։ Մի քանի տեղ էին բաժանել։ Եթե չեմ սխալում, 4 մասի։ Բաց են, որ դիվիզիոնը տրված էր 4-5 կտոր էին։ Հա, 4-5 մասի ոչ հրամանատարը կարող էր այս դեպքում կարող էր մի տեղ ուղարկում էր մեկին, դու ասենք, չգիտեմ, ինչ որ աֆիցերի իր տեղակալներից դու գնա այնտեղ, դες ինչ ես անում։ Միայն ճորում էր այդպես, թե ուրիշ տեղ էր։ Կարծում եմ ուրիշ տեղ էլ այդպես եղել, անկառավարելի էր։ Գիտեք ինչ, անկառավարելիությունը ամեն ինչում էր, օրինակ մենք տեսնում ենք հետ եկող կամ փախնող հետ եկող էին, սենց արտահայտություն կարող ասենք, ինչ էիք անում, հետ էին գալիս, այսինքն փախնում էիք, հետ գալավորն էր, պատերազմա գնում, թուրքերը ընդեղից են գալիս, զինվորները ընդեղ են, դուք մոբ եք, ինչ եք, ջոկատները, հետ եք գնում, ուր եք հետ գնում, իսկ ով էր դրանց պահողը, որ ասել հետ մի գնացեք, մենք տեսնում ենք Արայի Քարությունյանը, որ փորձում է հետ տանել, այսինքն խնդրելով են կռվում, հա, այսինքն զորամասի հրամանատարը կամ տվյալ տեղի հրամանատարը սպան պետք է խնդրի մոբով եկածին։ Պարոն Նիկոլյան, բայց մոբով եկածներից նաև մենք ահազանգեր էինք ստանում կամ այդ օրերին, հա, նույնիսկ պատերազմի օրերին, թեև բոլորիս, այսպես ասած, լրացրել էին իշխանությունները, մամուլը չէր կարող, մարդիկ չէին կարողանում իրենց տեսակետները, իրենց ունեցած ճշմարիտ ինֆորմացիան տեղացնել, տոտալ ապատեղեկատվություն էր տարածվում Արտրուն Հովանեսյանի միջոցով եւ Նիկոլ Փաշինյանի միջոցով, այո, բայց մարդիկ էլ ասում էին, մոբ ուժերի ներկայացիչներ ասում էին, որ գնում ենք եւ ոչ հրամանատար կա, ոչ ասում են որ ուղություն, ոչ նորմալ զենք են տրամադրում եւ այլն, այսինքն մյուս կողմից մարդկանց էլ կարելի է հասկանալ։ Կարելի է հասկանալ, հիմա ինչ եմ ասում եմ, որ քաոս էր տիրում, գիտեք ինչ, հրամանատարները ստեղ պահեստարզորի սպաներ գնում էին, չէ, ասենք պահեստարզորի սպա, բայց տվյալ պահեստարզորի սպան չի տիրապետում տվյալ ոչ տեղանքին, ոչ իրավիճակը, ինչպիսին է իրավիճակը, ինչ պիտի անի, տվյալ ղեկավարությունը, այսինքն սպայակազմը պիտի տվյալ առաջնագծի ղեկավարել այս ջոկատներին, ցուցումներ տար, որտեղ տեղակայվեն, ինչ անեն, չի եղել, անտերության էր մատնված, այսինքն այդ նույն մոբով գնացած տղաները իրանք պիտի որոշեին ինչ անեն, շատ դեպքերում իրանք կռվում են, կանգնած դիմացը կռվում են, եկել թիկունքից շրջանցել են իրանց, այսինքն ինքը պիտի ապահովել մի թիկունքից գոնե մի 50%-ով, չկար այսպիսի առաջնագիծ, չկար կառավարում, չկար տեղակատվություն, չկար, ստիպված փախնում էին, շատ դեպքերում ստիպված են փախել, նահանջել։ Այս նահանջ հրամանի մասին էի ուզում խոսել, որ շատ է խոսում, հա, նահանջ հրամանը,
Դա ի՞նչ հրաման էր, դուք ի՞նչ եք ասում։ Որնա Ջեբրայելից Մեխակայանից 40 կիլոմետր նա հանչ հրաման են տվել։ Զարմանալի է այս փաստը։ 40 կիլոմետր։ 40 կիլոմետր։ Նման հրաման ես չեմ պատկերացնում, 40 կիլոմետր հետ նահանջել, այդի մոտ արդեն նման կարմիր շուկա, այդպես էլ էլ է, եկել են կարմիր շուկա, հետո ամսի 27-ին, որ ես կարմիր շուկայում էի, էլի փորձում էի առաջ գնալ, ճանապարհ չգիտեի, այնտեղ մարդ չկար կարմիր շուկայում, լրիվ ազատ էր, ոչ մերոնցից կային, չնայած Սարուշենի տակ մի 8-9 կիլոմետր է կարմիր շուկայից Սարուշեն, լիքն էին զինվորականներ, խառը, անհասկանալի, սենց խառը իրավիճակը։ Ո՞վ էր տալիս այդ նահանջ հրամանը, հիմա արդեն Ջալալ Հարությունյանը, չգիտեմ, Արայք Հարությունյանը, Նիկոլ Փաշինյանը, եթե չէր կառավարվում, ամեն մարդ ինքն իրեն համար կարող էր որոշել նահանջի թեմանա, սենց տարօրինակ իրավիճակ էր, չեք պատկերացնում, քաոս, անկառավարելիություն, դեմոկրատական բանակ էր, դեմոկրատական, եթե ինչ-որտեղ կաննավոր զորամասերին հրամաններ տալիս էին կամ հետ նահանջի կամ ինչ-որ մանևրելու, մոբի մասով ես չեմ կարող ասել, որ նորմալ հրաման է եղել։ Մի դեպք ասեմ, արդեն պատերազմից հետո մի ամիս էր անցել, շտաբից եկել էր, բայց գրաժանսկեր չի մացանկել ով էր, սենց պապկայով ինչ-որ մեկը ուղարկել էին Արմենիա հյուրանոց, որպեսզի ճշտել, կամ ստեղից ուղարկել էին, շտաբից ուղարկել էին Արցախ, որպեսզի ճշտեր ստեղից գնացած ջոկատները, որտեղ ում կողմից են օգտագործվել, այսինքն իրանք տեղյակ չէին, մի երկուսի մասին ես ասում եմ, այն գեր, դու գիտես, որ ես ծնող եմ ստեղ նստած, բացեմ, որ գեներալ Բալասանյանը ստեղ է, ինքն էլ էր այդ օրը գրաժանսկի Բալասանյանը, ուղարկել էին Բալասանյանի մոտ, գեներալ Բալասանյանը ասում է, ես կրվող գեներալ եմ, ես շտաբային չեմ, ես որտեղ ես կարող եմ անամ, զուտ մարդկային բանով, որ հանդիպել եմ, լսել եմ, կարող եմ մի քանիսին ասել, փաստորեն իրանք ստեղ տեղյակել չէին, կամ բանակը ոչ ստեղ, ոչ ընդեղ տեղյակ չէին, տվյալ ջոկատը, 100-200 հոգանոր ջոկատները, կամ ներքին գործերի ջոկատները, գնացել են, որտեղ են մասնակցել, ով ընդունել, ուր են տարել այդ ջոկատները, ոչ մի տեղեկություն, փորձում էին ճշտել պատերազմից հետո, թե ինչպես են, որտեղ են օգտագործել, այսինքն քաոսային վիճակ է։ Ի դեպ, ինֆորմացիա կար, որ նույնիսկ երբ որ մոբուժեր են տարել, շատերի անունները նույնիսկ մոռացել են այդ փնթիության արդյունքում, գրանցեն, հա, չեն էլ գրանցել, որ նման մարդ է նույնիսկ գնացել։ Օրինակ, դրեմբոնում 80 հոգեանոց ջոկատը 10 օր այն ոսկու հանքի շախտում նստել էր, չգիտեին ուր գնային, մարդ էին ծանոթ էին մանգալիս, որ գնան զենք տան, զենք համադրեն, մոբուժերից ես ծանոթ երեխա կար, մեկ-մեկ որ գնում էի կողմերը, հոսպիտալներն էի մանգալիս եւ այլ եւ այլ, մեր վարորդները, գիտեք ինչ, զենք էին կրում գազով պիդիսյատները, չգիտեմ այդ գազով աշխատող, ստեղից Հայաստանից գնացած զիլ ավտոները, այդ մի սուտկա էր տևում, որ Ստեփանակերտի մոտից Բալուջայից այդ սնայրադները մի կերպ գիշերով հասցնում էին բան, Դրմբոն, ընդեղից նոր մեկ-երկու ուրալուն էր քյոխը, նոր տեղից բարձում էին ուրալները, որ բարձրացնեն վերև, լավ զենքեր չունեինք, ավտո էլ չունեինք, ինչի չէին տրամադրում, իմիջալոց ահագին շատ էին առաջերը մեքենաները, կամազներ կային, բան, գրաժանցի մարդը իր ավտոն քշեր եկել էր ընդ, չնայած ասում սալյարկա տալիս էին, գազի չեք էին տալիս, լսնում էին, այդ անում էին, այդ դրմբոնի չասից, բայց կոնկրետ տեր հրաման, որ դու եկել ես, ծառայում ես, ուրեմն պիտի ծառայես, երբ ուզենար, հրալ վարորդը, ավտոն քշես, թողես գնաս տուն, շատերը գնացել էին, վերջի օրերին արդեն մնացել էին 4 ավտո, մի հատ սպրինտեր էր, կոնկրետ դրմբոնում, ես հաճախ էի տեղով անցնում, մեր տղաներն էին, ճանաչում էի,
Ու դա նորմալ էր։ Այսինքն կախված էր կոնկրետ մարդուց։ Ուզում եմ կռվում եմ, ուզում եմ քշեմ, չեմ ուզում, չեմ քշի ավտոս։ Իդեր ասում էին նաև, որ մո բուժերը, երբ որ Նիկոլ Փաշինյանը այդ հրահանգը տվեց, հայտարարություն արեց մո բուժերի հետ կապված, այդ որ հավաքվեցին իբրև թե գնացին, չէ՞, մեծ շոու արվեց, ելույթ, բան, հա, կոչով հանդես եկավ, ասում էին նաև, որ մո բուժերը իրականում խանգարեցին մեր կանոնավոր բանակին։ Ոնց խանգարեցին։ Իսկ ինչի պիտի խանգարեին։ Ինչի պիտի խանգարեին։ Որովհետև այդ մտել էին մարդիկ են, որոնք չգիտեն ուր են եկել, մարդիկ, որոնք երբևէ զենք չեն գործածել, մարդիկ երբևէ Արցախում չեն եղել ու գնում են այդ կոչով։ Դա եթե վերցնենք, չի կառավարվում։ Եթե կամավորներին ասեք, շատ հնարավոր է, բայց մոբ չի նշանակում կամավոր։ Մոբը լրիվ ուրիշ է։ Չեմ ասում զինվորների նման պետք է պատրաստված լինեն, բայց ամեն դեպքում օրինակ իմ տղան մեծը որ գնացել է 2 տարի, 1 տարի կես էր արդեն ինչ բանակից զորացրվել էր։ 3 օրվա ընթացքում իր ազդենքին շատ նորմալ կարող էր տիրապետել, չնայած ինքը իգլայ էր, շատ լավ դրսևորել այն ժամանակ իրան, ու ավտոմատ էին դեպքում պիխոտ, քավլիցի, նորմալ էր։ Այս ուժերը չէին կարա այդպես անգրագետել նրան, եթե ճիշտ տեղաբաշխեին ու կառավարեին, այսինքն մցնեին ստորաբաժաններ որպես համալրումներ բոլորին եւ ենթարկվեին այն սպաներին, որոնց ենթարկվում են ժամկետային ծառայողները։ Մոբի իմաստը դրանում է, մոբի եւ կամավորականների տարբերությունը դրանում է։ Ես չեմ ասում չնայած կամավորականները մարդիկ անձամբ մնացել են, զոհվել են, կռվել են, նախկին կռվող տղաներ շատերը չեն նայել բանանել, որտեվ անկառավարելի էր բանակը, հասկանում եք, չկար առաջնագիծ, չկար նորմալ հրամանատարություն, տեղեր կար, որ սնունդը թափած էր, իսկ տեղեր կար, որ սնունդ չէր հասնում, որտեվ բաները խփում են, չեմ տանում, չեմ քշում։